ιότερο. Ρωτήσατε σέκεψ ουρατρύπας αραβήν αξεύτα. Վերავին ամչնևդա մատ հարսեպոպս։ Հալաս գան միվից գպուլնի։ Իսինի սամուդամո մարդո ոբիսատվիս իղնեն գանձիրուլեպի։ Մագրամ էրդ տղես խելա պերի շեիցուալ։ Չեք էբ մա ախալի դանիշնուլեպա շեիցինես։ Թիտո Շեմուսավլեմի Սամսախուրիք տավազովտ ախալ գատամաշեպաս։ Նեբիս միարի շեսխիտ վիսաս։ Մոյիտ խովետ չեկի դա մոյիգետ աթի դան որմոց դա աթի ատաս լարամդե։ Չեկ էպիս գատամաշեպա։ Հելա պերի մոմգեբիանիան։